Հորդ հետ խոսացել ես։ Չէ, էխի։ Զանգում եմ, չի պատասխանում։ Դու հորդ հետ հաճախ ես լինում, բալես, իրար հետ տեղ-մեղ եք գնում։ Ինքը հեռախոսի մեջ ինչ որ մեկի հետ տենց խոսում ա, բան ա անում։ Մամ, ինչ ա եղել։ Բան չէ։ Բալես, մի հատ արի ինձի տեղ տար, էլի, քել, արի։ Մամ, էս ուր ենք։ Հեսա կասեմ, էս որ օրն ա էս ավտոյով ինքը, որ օրը սիրածի հետ ա։ Մամա, ինչ սիրած, մյուս ավտոյով մենք ենք եկել։ Մի պաշտպանի հորդ, ուր ա էդի։ Ուր ա, որ մեկի մեջ ա, ստե, օ, այստեղ սառնամանիք ա, ստե չէր կարենք։ Մամ, սրանք պահեստային սառնարաններ են։ Հա էլի էս համարին էր զանգել, Բերկուտ Քուլինգ, որ մի լրբի բիզնեսի համար ա ուզեցել սառնան վերցնի ինքը։ Մա, երևի քո մրգերի խանութի։ Կարծում ես։ Հա, նենց ա շատ հարմար ա, ռեստորանների խանութի համար իրանց կիսաֆաբրիկատները կդնեն, խի չի պատասխանում։ Խի չի պատասխանում, եւ մի 6-7 րոպե սպասենք, չանց էդի շատ ասեցի, մի 3 րոպե վերջացնեն, կզանգ, չի պատասխանում։ Իա, բարեհաճե, ուր ես։ Ստեղ էլ ես կարացել կուպե գտնես, ոնց ես հաջողացել, ավտոդ կա, դու չկաս։ Սաքոյի ֆուռով գնացել եք ապրանքս բերեք։ Հեռախոսը տուր Սաքոյին։ Սաքո, դու ես։ Լավ, բերեք։